Բարի լույս, սիրելի Ֆորտունասեր հեռուստադիտողներ, տողներ, այսօր նոյեմբերի 13-ն է, օրը Ուրբաթ, շատ գեղեցիկ եւ հրաշալի օր է, ցանկանում ենք, որ այսօրը ձեզ համար լինի շատ բարի ու հետաքրքրություններով լի օր։ Բարի լույս, մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, տողներ, շատ ուրախ ենք օրը սկսել հենց ձեզ հետ, շնորհակալություն, որ ընտրեցիք Ֆորտունա մարզային հեռուստաընկերության, եւ մաղթում ենք, որ այսօր ձեզ համար լինի առողջ, հրաշալի, գեղեցիկ, գունազարդ օր եւ կարողանանք իսկապես ամեն ժամանակ ամեն բանի համար գոհունակություն հայտնել, որովհետեւ տունջը քայքայում է մեր կյանքը, տանում է մեզանից բավական էներգիա, նաեւ դիմացինի վրա իր բացական ազդեցությունը տանում, այո, եւ միշտ եթե անգամ ամենավատ իրավիճակն իմացեք, որ յուրաքանչյուր իրավիճակից դուրս գալու ելք կա եւ կան հնարավորություններ կյանքը ավելի լավ գեղեցիկ դարձնելու։ Այսօր, ահա, կներես, ուղղակի շնորհակալ լինենք, որ այսօրը կա եւ մենք կանք այսօրվա մեջ։ Այո։ Այսօր գույերի միջազգային օրն է, եթե սիրելիս աչքի տեսողության հետ խնդիր կա, նաեւ գոհնակ եղիր, ասում նաեւ այն բաների համար, որ շատ-շատ բաներ կան, մենք կարող ենք շարժվել, չէ, մենք կյանքում այնքան բաներ կա, որ կարող ենք նաեւ գոհնակություն հայտնել դրա համար։ Իդեպ այսօրը սկսել են նշել շնորհիվ ֆրանսիացի մանկավարժ Վալենտին Հայուի, ով առաջինն էր, որ գույերի համար ստեղծեց ուսումնական հաստատություն։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, Վալենտին Հայուինը ծնվել է 1945 թվականի նոյեմբերի 13-ին եւ առողջապահության, համաշխարհային առողջապահության այդ կազմակերպությունն էլ հենվելով այդ օրվա վրա որոշեցին, որ գույների միջազգային օրը պետք է նշվի, այո, նրա ծննդյան օրը, այսինքն նոյեմբերի 13-ին, եւ սա որոշվել է, որ այսպիսի միջազգային օր պետք է լինի այն պատճառով, որ տարվա մեջ գոնե 1 օր կենտրոնանանք այդ թեմայի շուրջ և ինչ-ինչ չափով կարողանանք օգնել մեր հասարակության մեջ գտնվող մեր գույր ընկերներին, և ասենք, որ նրանք մեր հասարակության լի իրավանդամն են, ոչ մի բանով ոչ մեկից պակաս չեն, ընդհակառակը կան շատ-շատ առավելություններ։ Այո, և ավելի շատ ոչ թե կոնկրետ այսօրը նրանց հատկացնենք, այլ ամեն օր կարելի է շատ հաճախ, շատ ավելի հաճախ նրանց ժամանակ հատկացնել, նրանց հոգսերին, խնդիրներին, որտեղ շատ բաներ կա, որ մենք կարող ենք անել, բայց նրանք այդ հնարավորությունը ձերկված են, բայց այսօրը առավել ուշադրություն դարձնենք եւ գոնե այսօրը խթան հանդիսանան նրանց խնդիրներից որոշ բաներ լուծելու եւ առաջ տանելու։ Իսկ այժմ ուզում ենք վայրել գեղեցիկ տեսահոլովակ, որը կառաջարկի մեր ռեժիսորը, դիտենք։ Գնացինք։ Վերադարձանք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ եւ կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ։ Այսօր խոսելու ենք, այս բաժնում խոսելու ենք աչքերի հետ կապված մի քանի հետաքրքիր կետերի մասին։ Շատերին կարող է թվալ, որ աչքը պարզ օրգան է, սակայն իրականում այն շատ բարդ օրգան է եւ կատարում է 7 գործողություն ինֆորմացիան դեպի ուղեղը հասցնելու համար։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, նշեմ այդ կետերից առաջինը։ Աչքի մեկ թարթումը կազմում է վարկյանի 1/10 մասը։ Ընդհանրապես ինձ համար աչքը ամենազարմանալի, ամենահրաշք օրգաններից մեկն է, որը չեմ կարողանում հասկանալ առ այսօր։ Մի փոքրիկ օրգան, որ կարողանում է ընկալել արտաքին աշխարհը եւ այդ ինֆորմացիան փոխանցել ուղեղին։ Այսպես ասելուց, խոսալուց շատ հեշտ է կարծես թվում, բայց իրականում դա, չգիտեմ, այն եզակի բաներից է գուցե, որ ես իմ կյանքում չեմ կարողանում պատկերացնել, ինչպես դիզերքի անսահմանությունը, ինչպես աչքի գործոնը։ Եվ կարող ես նայել մարդու աչքերի մեջ եւ տալ նրա բնութագիրը, չէ՞։ Այո, դա շատ հետաքրքիր է։ Ասենք նաեւ, որ աչքը շատ արագ վերականգնվող օրգան է եւ նրա համար ընդամենը 48 ժամը կարող է խնամք պահանջել, ընդամենը 48 ժամը։ Տեսողությունն ամենօրյա կյանքի կարևոր բաղադրիչներից է եւ այն իրագործելու համար գործի է դրվում ուղեղի 1/3 մասը։ Լաց լինելիս ես կասեի, նորացիների աշխիից արցունք չի թափվում, արցունքներ սկսում են առաջանալ ընդամենը 4-ից 13 շաբաթական տարիքում, հասակում։ Ըստ վերջերս անցկացված հետազոտությունների, սիրելի հեռուստադիտողներ, պարզվել է, որ աշխարհում կան 39 միլիոն կույր մարդ։ Մեր աչքի բջիջները ունեն տարբեր ձևեր ու չափեր, եւ ձողաձև բջիջները, դրանք շրջապատի առարկաներն են, կարողանում ընկալել, իսկ կլոր բջիջները, դրանք փորձում են մեզ կռահել եւ հասկանալ գույները մեր շրջապատով։ Փաստորեն միաժամանակ երկու բարդ գործողություն են կատարում այդ բջիջները։ Յուրաքանչյուր ռոպեն 1 մարդ թարթում է ամենաքիչը 12 անգամ։
Որոշ մարդկանց մոտ աչքերի գույնը տարբերվում է, երիտե դուք էլ լսած կլինեք կամ նկատած կլինեք, որ տարբեր են։ Դրանք փաստորեն հետերոքրոմիայի հետևանք է, հունարեն հետերո տարբեր եւ քիմիա քրոմիա ներողություն գույն, հետերոքրոմիան առաջանում է մելանինի պակասությունից կամ ավելցուկից եւ հաճախ նաեւ կարող է առաջանալ սուր ինֆեկցիոն հիվանդությունների հետևանքով։ Ահա, աչքերի գույների հետ կապված մենք կանդրադառնանք այսօրվա մեր եթերաժամի վերջին մասում, իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ, տեսնենք թե ինչ գեղեցիկ վարսահարդարական տեսահոլովակ են պատրաստել մեզ համար։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք եւ շարունակում ենք աչքերի հետ կապված շատ հետաքրքիր կարծում եմ թեմա, մենք ձեզ շատ հետաքրքիր ինֆորմացիա ենք պատրաստել, հատկապես արդյունքների շնորհակալություն այս ինֆորմացիայի համար։ Մարդու աչքերը, երկու աչքերը միաժամանակ չեն կարող նայել տարբեր ուղղություններով, նրանք պարտադիր նայում են կոնկրետ մի կետի եւ ֆոկուսացված են մի կետի վրա։ Իսկ թվում է բոլորը կսկսեն մեզ նման փորձել։ Այո։ Սիրելի հեռուստադիտողներ, ամբողջ մարմնի մկանային համակարգից աչքը կառավարող մկաններն ամենաակտիվն են աշխատում օրվա ընթացքում։ Մարդու աչքերը իզորու են զանազանել 10 միլիոն գույն։ Պատկերացնու՞մ եք ինչ հանճարեղ օրգան է։ Ինչպեսի նկարիչներ են, չէ՞, մեր աչքերը։ Եվ այսպես կապուտաչիա մարդիկ ամենահանդուրժողականն են ալկոհոլի նկատմամբ։ Կարելի է հասկանալ տարբեր ձև այս ֆրազան, ամեն դեպքում հանդուրժողական են։ Եվ կարծում եմ սա մի քիչ շարունակական է նախկին հնչեցած իմ մտքի, եթե աչքերը համատվեր ժամանակակից ֆոտոխցիկների մեգապիքսելներով, այն կարող էր հաշվել մինչև 576 մեգապիքսել։ Պատկերացնու՞մ եք ինչ էլի գալիս են նրան, որ ինչ հանճարը իսկապես հզոր օրգան է։ Ահա, օրվա 10%-ը, սիրելի հեռուստադիտողներ, մենք անց ենք ացնում մեր աչքերը փակ վիճակով, այսինքն այդ ընթացքում մենք թարթում ենք մեր աչքերը։ Հաջորդ շատ է դարքիր, ջայլամի աչքերը ավելի մեծ են, քան ուղեղը։ Ահա, լավ փաստեիդը։ Բժշկության մեջ ապացուցված է, որ անհնար է բաց աչքերով փրշտալ։ Ինձ թվում է ոչ միայն բժշկության մեջ, մարդկանց մեջ նույնպես այդ փաստը արդեն իսկ ապացուցված է, որովհետև կյանքում ինձ թվում է չլինի, չէ՞, այդպիսի մարդ, որը որ ուշադրություն դարձրած չլինի հատկապես այդ կետին։ Համաձայն չես այդ հետ։ Անշուշտ։ Մարդու աչքը միակ օրգանն է, որը հանգստի կարիք չունի եւ կարող է աշխատել անընդ մեջ։ Ահա, այսպիսի զարմանալի հատկություններ ունի աչքը։ Սակայն անընդ մեջ աշխատելով, սիրելի հեռուստադիտողներ, կհոգնի, կգերհոգնի մեր աչքերը եւ Չէ, հենց այդ արքինային է, որ նա չի հոգնում։ Ես երբ երբոր ցանոթանում էի սցենարին, ես իմիջալյուցի մտքով էլ անցա նույն խնդիրը, ասեցի, բայց ինչպես աչքերն ինձ հոգնում են, բայց կարծում եմ դա ուղղակի խնդիր է։ Ուղեղն է հոգնում եւ արդեն աչքերը անկախ քեզանից փակվում են, բայց աչքերը անդադ նրանք ունակ են տեսնելու։ Եթե պարադոքս ենցիանում եք այանում։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այժմ տեսնենք, թե մեր գործընկերուհի Անին ինչ տեսանյութ է պատրաստել այսօր մեզ համար։ Վերադարձել ենք տաղավար մեր շատ սիրելի հեռուստադիտողներ եւ կրկին ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է, միշտ բարձր տրամադրություն եւ մեր գործընկերուհի Լիաննան արդեն այստեղ է։ Բարի լույս, Լիաննա։ Բարի լույս։ Ինչպես է։ Տրամադրությունը շատ լավ, շնորհակալություն։ Դուք հրաշալի։ Եվ այսօր մենք զրուցում ենք ամենաների մասին, թեման կույշ ավտոմրցաշավորթի մասին, այո, նրա մասին, քանի որ վերջերս 2013-ին նոր ռեկորդ է սահմանել կույլ վարորդներից մեկը։ Բայց մենք չենք նաև հին ռեկորդի մասին։ Հին ռեկորդ կա, այո, 2010-ին, կխոսենք այդ մասին մի քիչ։ Լավ, խոսենք, եւ ընդհանրապես կուրությունը շատերը կարծում են, որ դա թերություն է եւ սահմանափակում են իրար մեջ, բայց կան բազմաթիվ գույրեր ապացուցել են, որ նրանք կարողանում են ինքնուրույն ոչ միայն տեղաշարժվել, այլ հանրության համար շատ օգտակար լինել, եւ ինչու՞ չէ, հայտնի շատ գույր մարդիկ կան, օրինակ նկարիչներ, երգիչներ, նույնիսկ գիտնականներ, նույնիսկ կոմպոզիտորներ, մի խոսքով նրանք ոչ միայն կարողանում են ինքնուրույն ապրել, այլ նաեւ արարել, ստեղծագործել, երկել, ինչու՞ չէ, նաև ռեկորդներ սահմանել։ Դրանց թվում, այո, շատ կան սպորտսմեն գույրեր, որոնցից մեկն էլ նաև ռեկորդ է սահմանել։ Մենք այսօր խոսել ենք այդ մասին։ Այո, այո։
խոսել եք։ Այո։ Բայց այլ մանավանդ ռեկորդի մասին չենք խոսել, ոչ, ուղղակի հայտնի կույր եք։ Ընդհանրապես, որ մարդիկ, ովքեր գրությունը ում համար գրություն արգել չի անցածել եւ կարողացել հասնել լուրջ հաջողությունների։ Նրանք ունեն իրենց աշխարհը եւ կարողանում են արարել իրենց ձևով եւ շատ հետաքրքիր բաներ։ Բայց ամեն դեպքում վարորդ շատ հետաքրքիր է, կույր վարորդ։ Այո, կույր վարորդ։ Հիմա կպատմեմ նրա մասին, այսպիսով 2013 թվականին բրիտանացի Մայք Նեմանը, Նյումանը գներեք, գերազանցելով նախորդ 2010 թվականի ռեկորդը ավտոմրցարշավի ժամանակ, սահմանել է նոր արագություն, 2010 թվականին այդ եւս սահմանվել է ռեկորդ 292 կիլոմետր ժամ արագություն։ Նա 2013-ին այս ռեկորդը գերազանցել է եւ հասցրել 299 կիլոմետր ժամ արագության։ Նա Նյումանը իհարկե իծնե է կույր եղել եւ նրան, սակայն դա նրան չի խանգարել ռեկորդ սահմանել եւ այս մրցաձևում առաջ անցնել։ Նա դեռևս 2010 թվականին է փորձել գերազանցել այս ռեկորդը եւ նախնական պլանավորել 300 կիլոմետր ժամ արագությունը անցնել, բայց կարողացել ընդամենը 280 կիլոմետր ժամ արագությամբ սլանալ։ Եվ նաև արդեն 3 տարի անց նա ի վերջո կարողացավ սահմանել նոր ռեկորդ։ Նրան հարցը առաջանում, թե ինչպես է նա կարողացել այդքան ճանապարհները անցնել չտեսնելով, ասեմ, որ նրան ուղեկցել է մեկ այլ մեքենով նրա հայրը, եւ նա լսելով այդ մեքենայի արագության, ասենք, շարժումները, այո, այսինքն հետևել են նրա, հետևել է հորը։ Փաստորեն նաև այսպես շնորհիվ են սահմանել։ Այդտեղ նաև նրան չի խանգարել գրությունը, իծնե գրությունը չի խանգարել, որ նա նաև աշխատանքի անցնի բանկում, նախկինում նա եղել է բանկի աշխատակին։ Եվ հատկապես ինչ աշխատանք է այնտեղ։ Կոնկրետ չի նշվում ինչ աշխատանք է տարվել, բայց նա փաստ է, որ աշխատել է հենց բանկում։ Սա եւս մի օրինակ, որ կույրերը կկարողանան տարբեր ոլորտներում իրենց դրսևորել եւ պետք չէ մեկուսանալ։ Եվ մեր հասարակության լի իրավանդամն են կույրերը։ Այո, իհարկե։ Այսպիսով սա եւս մեկ ապացույց, որ պետք չեն կճվել, պետք է միշտ առաջ շարժվել, պետք է միշտ օգտվել կյանքի հնարավորություններից, լինեն կույր թե լսողություն չունեցող մարդիկ, մի խոսքով ամեն մարդ լիարժեք մեր հասարակության անդամն է։ Մաղթենք նրանց կամքի տոկունություն, ուշ, եռան, որպեսզի կարողանան հաղթահարել բոլոր իրենց առջև դրված խոչընդոտները եւ իսկապես կարողանան լիարժեք կյանքով ապրել բոլոր մարդկանցնա։ Իսկ այժմ մենք էլ գնում ենք առաջ, այո, գնում ենք, շարժվում ենք առաջ, սիրելի հեռուստադիտողներ, դեպի հյուրասրահ։ Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, բոլոր նրանց, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև եւ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրերին։ Հայաստանի Կույրերի Միավորման Վանաձորի ուսումնաարտադրական ձեռնարկության սահմանափակ պատասխանատվության ընկերության պետ Գարեգին Խաչատրյան, ողջույն։ Բարի լույս։ Եվ ակումբի գրադարանավար Անահիտ Սիրեկանյան, ողջույն։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալ։ Տրամադրությունը շատ նորմալ։ Մենք ձեզ, ձեր ողջ անձնակազմին, Ֆորտունա ընկերությանը, ցանկանում ենք ձեզ բարի անխափան եթեր։ Շատ շնորհակալ եմ նմանապես ողջունում ձեզ, հարգելի լինել։ Շատ շնորհակալ եմ։ Եվ ինչպես եք սովորաբար սկսում ձեր օրը։ Օրը զարթնելուն պես մի սուրճ ենք խմում ու շտապում ձեռնարկություն, որտեղ ձեռնարկությունը մեր համար ուղիղ պես հավատացեք։ Եվ արդեն ընտանիքի պես, այո, այո, ուրիշ տեղ մենք գնալու չունենք, գնալու տեղ չունենք։ Ու հավատացեք, որ դա մեզ համար դարձել է շատ հարազատ։ Հրաշալի է։ Իսկ ձեզ համար առավոտ ամենառավոտ ինչպես է սկսվում։ Նույնը։ Նույնպես, նույնը։ Ստապում եմ աշխատանքի վայր, քանի որ ինձ սպասում են այնտեղ մեր Մի փոքր երևի թե խոսենք ընկերության ընդհանուր գործերի մասին, թե ինչպես է կայանում, ինչպես է օրը սկսվում եւ ինչ գործողություններ են, այո, օրակարգը։ Դե
եթե այս վերջի երկի 2-3 տարվա մասին խոսենք, բավականին ձանձրալի է անցնում, որովհետև արտադրությունը չի գործում, ասեմ ձեռնարկությունը շուրջ 80 տարվա պատմություն ունի մեր քաղաքում, ու ընթացքում աճել սովետական վերջի տարիներին 250-260 մարդ աշխատում էր, հա, ասեմ ունեինք ստվարաթղթի տեղամաս, նվազկակալների տեղամաս, մամլման տեղամաս, Շտամբովկի այդ տեղամասը և հավաքման, դա բավականին հզոր պոտենցիալ ուներ, որ բավականին շատ հաշվանդամներ, հատկապես տեսողությունից զուրկ հաշվանդամներ, ապահոված ապրում էին, իրանց թոշակ հետ ստանում էին և աշխատավարձ, կարելի ասենց ժողովրդական լեզվով ասել փեշով փող էին տանում, բայց անկախության տարիներին էլ դեռ շարունակվում էր, ոչինչ, ագիտեմ 90-ականներ սկզբնային դեռ արտադրությունը եղել էր, եղել է մինչև 3 տարի առաջ, ճիշտ է, գնալով ասենք անձնակազմը պակասեց, արտադրական այդ ոչ լրիվ պոտենցիալը չէր աշխատում, դրա համար էր պակասում, հավանաբար, ու գնալով հասանք այսօրին։ Հիմնական արտադրությունը ինչ արտադրանք էր տալիս միավորումը։ Նվազկակալներ, ինձ թվում է հեռուստադիտողները լավ գիտեն Շպիլկա ասվածը, հա, Շպիլկաները, որ չտեսնողները արտակով որակով եւ որը մի չկա, նվազկը չէին կորցնում ժողովուրդը, ես դեմ նաեւ ժամանակին Վարդակ, չէ՞, Շտեպցել ասվածը, ահա, Շտեպցել, այդ եղանիկներ, էլեկտրոբիլկեր, իսկ հետո Զեին 24 էր կոչվում սեղմակավոր բլոկներ, մենք համագործակցում էինք Ռուսաստանի Դաշնության հետ, ունեինք գործակալ Մոսկվայում, որը իրացնում էր, միլիոնների ապրանք էինք ուղարկում արտադրությանը, այսինքն արտահանվել է նույնպես Ռուսաստան, պատկերացնում եք, տարի եղել անգամ հասել է մեր եկամուտը 90 միլիոնի, հա, իսկ ինչ էր խնդիրը, որ այս 2-3 տարին դադարեց, դա խնդիրը ճիշտ ասած Ռուսաստանից արդեն պատվերներ չտվեցին, հիմնական պատվերների վրա էր դա, հավանաբար արդեն ստանում էին Գերմանիայի, Չինաստանից այդ բլոկները, ավելի էժան էին երևի իրանք ստանում և իրացնում, իսկ մենք չենք կարա, մեր արտադրանքը ինքնաթիռով էր գնում, ճանապարհ չլնելու պատճառով ցամաքային, դրա համար էլ եղավ այն, որ ինչ որ եղել, իսկ Հայաստանում պահանջար չկա նման արտադրանքի, չէ, լիֆ, դա հիմնականում գնում էր լիֆտերի գործարաններն էին գնում և արտադրում լիֆտերի մեջ տեղադրելով, հոսանքի փոխարկիչներ են դրանք, ահա, էլեկտրական բլոկները, էլեկտրական գործողությունները դրանք էին կատարում, վերև ներքև ալնելու, մեկ էլ հերա հաղորդակցության սվիազներում, բանում ձոր ասում են, այսինքն ինչ-որ չապով կարելի է ասել, որ ընկերությունը հենց այսօր փակուղու առջև է կանգնած, այո, իսկ մոտավորապես քանի աշխատողներ կան հիմա, շատ քիչ, շատ քիչ, մոտավորապես մի 10 հոգի, Դիգինա, այդ գրադարանում գործերը ինչպես են, գրադարանում համեմատած էլի ինչ-որ չապով նվազել է, հա, քանի որ ասենք մեր հաշմանդամները, ահա, չէ, ընթերցանությունը, ովքեր որ միշտ հաճախորդ են եղել, ընթերցել են, նույնի հիմա է կատարվում, ուրեմն մենք ունենք գրադարան, մեծ գրադարան ունենք, ունենք եւ մասսայական գրականություն մոտ 3000 կտոր, ունենք բրայլյան գրականություն մոտ 680 գիրք, այսինքն մենք ունենք գրքեր և շոշափելիքով, ունենք գրքեր նաև սկավառակների, հա, սկավառակների բանկ կոչում էին, ձայներիզները կոչում, հա, դրանց վրա ունենք ձայնագրած գրքեր, շատ ունենք, մենք ամեն երամսյակ ստանում ենք նոր գրքեր, նոր գրականություն ենք անդադար թարմանում մեր գրադարանի տեսականին,
հա, որը մեզ ուղարկում է մեր կենտրոնական վարչությունը, հա, ու դա հովանավորվում է սոցիալ-նախարարության կողմից։ Միակ բանն է, որ հաշվանդամների քույրերի համար ինչ-որ աջակցություն կա։ Լավագույնը այդ առումով որ շատ ուրախալի։ Ունենք, ունենք շատ հաճախորդներ ունենք, ունենք ովքեր գալիս են, ակումբ են գալիս, զբաղվում են շաշկեն խաղում, շախմատ են խաղում, դոմինո են խաղում, զրուցում են սովետական շրջաններում ունեցել ենք խմբակներ ենք ունեցել եւ թատերական եւ երաժշտական խմբակներ ենք ունեցել մեր ձեռնարկության խմբերը միշտ մեծ արդյունք են հասել, միշտ առաջ տեղեր են գրավել։ Այսինքն իսկ հիմա ասենք ունենք մեծ գրադա, մեծ ակումբ ունենք, ունենք 250 տեղանոց դահլիճ, ամեն իր կահավորանքով, բայց արդեն լրիվ քանդվել է, մեծ վերանորոգման կարիք ունենք չափից դուրս, որտեղ ասենք մեր քույրերն են գալիս, իրանք ուրիշ տեղ չունեն, իրանք միակ զբաղմունքի վայրը դա ակումբն է, դրա համար առավոտը շուտ գալիս եմ, որ իրանք էլ գան, նստեն, զրուցեն, անգամ այս ձմեռվա պայմաններում մենք ստեղծում ենք մեր պայմանները, հա, փայտ ենք վառում, որ մարդիկ որտեղ ուրիշ տեղ չունեն, իրանք մենակ տունն է ու մեկ էլ ձեռնարկությունը։ Իսկ հիմնականում ինչպիսի գրքերի պահանջարկա, ինչ են սիրում կարդալ, ասեմ կամ լսել, լսում են եւ խոսում են եւ ասեմ արտասահմանյան գրականություն եւ մեր գրականություն, մեր հեղինակներից մենք ամեն ոնց որ ինչ մենք ցանկանում, մենք ասենք գրադա գրքերից օգտվողները ինչ մեզ ասում են, այս կուզենք, մենք պատվիրում ենք մեր հրատարակչությանը, այնտեղ ասենք թողարկում են։ Պարոն Խաչատրյան, ինչ որ քննեն Սարգսյան, հետաքրքիր էր, կարծես բաներից ինչ որ բան կա, որ տպավորվել է եւ կցանկանայիք ինչ որ քառատող ասել։ Չէ, քառատող չի ասի, բայց օրինակ ես շատ եմ սիրում Դյումա կարդալ, ահա, Կոնս Մոնտե Քրիստոյ կարդացել, Ասկանյո, քառատող ասելու ժամանակ չկա, որովհետեւ ես եկել եմ ինձ ավելի շատ հետաքրքիր արտադրության աշխատանքը, գինես Էդգար ջան, որովհետեւ մարդը, հաշմանդամ մարդը ինտեգրվում է այսօր հերոստատիկության բազմից, լսած կլենք, որ ինտեգրացում, ինտեգրացում է գնում հաշմանդամի բան, բայց ոչ չեք տեսնում, որ աջակցություն է պետք մի խոսքով մեզ։ Գույրերը անտեսված են։ Անտեսված են, հա։ Երբ որ դիմում եք ինչ-որ պետական կառույցի, արագ է լինում արձագան, կամ իջեցականությամբ պատասխանում հարցերին։ Ճիշտ ասած, դիմել ենք մեր մարզպետին, պարոն Նալբանդյանին, ու ինքը մեզ խոստացել է փայտի համար, իհարկե, ու նախապես շնորհակալ եմ, ես համոզված եմ, որ անպայման ինքը կօգնի, չեմ կասկածում, բայց էլ իշխանավորներ կան, եւ տեղական և հանրապետության մասշտաբի իշխանավորները թող մեր ձայնը լսեն, խնդրում եմ։ Մենք ունեցել ենք շատ լավ, ոչ թե լավ, այլ գերազանց արտադրող ու որակի մասին խոսելն անգամ ավելորդ է։ Այնպես որ նվազքը մարդիկ չի գործում։ Դե միայն նվազքը չի, կարելի է եւ ուրիշ բաներ էլ արտադրել։ Ամենք սպարտակի տեղանասում արկղեր են կարտադրել ժամանակին, Հայաստանի կես համարյա թե մինչև Քյավառ հասնում են մեր արկղերը, Կալինինո, Տաշիր, Շրջան, բան, այդ տանում էին, գալիս էին տանում անթատ մեքենաներով տարափով, այո, ու գիտեք հարգելի հեռուստատիտողներ, իրոք որ հաշմանդամը միայն աշխատելով է զգում իրեն մարդը, օգտակար հաշմանդամ մարդը, լավ հասկանում ենք, որ այսօր մենք թոշակ ստանում ենք այնքան քիչ, որ կոմունալ վարձերը տալուց հետո գրեթե ոչինչ չի մնա, հա, իսկ աշխատանքը դա եւ լավ զբաղմունք է եւ կարելի ասել, որ մարդ ինքը իր ստացած քրտինքով ստացած գումարը տունը տանում ու հպարտ է զգում իրեն։ Ու շրջապատն էլ առողջ մարդիկ էլ տեսնում են, որ հաշմանդամը, առավոտը ցուրտը լինի, շոգը լինի, դա կարևոր չի, շտապմա գործի, ինքն էլ է իրան լավ զգում, այդ նայողը, չէ՞ Էդգար ջան, անշուշտ, անշուշտ։
Ինչ ասեմ։ Խնդրեմ, Մարփինյան, հարցնեիր։ Ես Այատիկին Սիրեկանյանին հարցնեի, հատկապես որ տարիքային խմբերն են ավելի շատ օգտվում գրադարանից։ Ուրեմն, քանի որ ձեռնարկությունը չի գործում, մենք քաղաքում ունենք շատ քույրեր, որոնք ի վիճակի չեն, ասենք, քանի որ չկա արտադրություն, նրանք չեն գալիս ձեռնարկություն։ Իսկ շատ քչերն են, որ ասենք քաղաքի ծայրամասերից գալիս են ու օգտվում են մեր գրադարանից։ Իսկ եթե ասենք արտադրություն լիներ, նայեք, մենք ասենք մեր արտադրության հետ մեր ձեռնարկությունը կառուցել է 5 բնակարանային շենք, որտեղ մեր հաշմանդամները իրանց համար ստացել են բնակարաններ, կազմել են ընտանիքներ, երեխաներ են ունեցել, բոլորն էլ լավ երեխաներ են ունեցել, իրանց առօրյան շատ լավ են անցկացրել, բայց հիմա որ չկա արտադրություն, այն կողքի մարդիկ էլ չեն կարողանում գան, տրանսպորտի հետ կապված բաներ կա, եթե մարդը գումար չունի, չի կարա գա հասնի, չէ՞ այդտեղ։ Վանաձորում այդ խնդիր ունեցող այսօր քանի մարդ ունենք։ Վանաձորում հաշմանդամները, կույր հաշմանդամները երևի 130 կգնեն մոտավորապես։ Բավականին շատ են։ Հա։ Պարոն Խաչատրյան, խոսքը ձերն է, կարող եք դիմել մեր հեռուստադիտողներին, եթերաժամը այո։ Ավարտվեց։ Հեռուստադիտողներին։ Այո։ Ինչ դիմեմ։ Նրանց կողմից աջակցություն լինում է կառավարության, եթե մի կողմ դնեն ղեկավարությանը, հենց սովորական քաղաքացիները, հարևանները, նրանց կողմից աջակցություն տեսնում եք։ Չէ, չենք տեսել։ Մեզ հիմնականում շատ խեղճացնում է ֆինանսը։ Այսօր ֆինանսապես եթե մի փոքր կարողանա, դա իհարկե իշխանության գործ է, կարողանա օգտակար լինել, մենք կաշխատենք, որովհետև հիմա ունենք նրանք նոր տնորեն, մի շատ բարի համբյուր, լավ անձնավորություն, պարոն Պողոսյանը, դուք տեսակ կիճառած տեղեր, իրա ձգտումը, իրա այդ կամքի ուժը ուղակի զարմացում է, միայն ֆինանսն է շատ պակասում, որ կարողանա անպայման վերականգնի հիմնարկի նախքին լավ համբավը, այո։ Այդ կասեի, հեռուստադիտողներն էլ թող, եթե լվացքակալ արտադրենք, նորից խնդրեմ համեցեք, մեր արտադրություն ռեկլամի կարգով։ Այո, խնդրեմ, եթե դուք խոսքնեք, դուք ինձ հասկանաք։ Ես էլ եմ ողջունում եմ բոլորին, շնորհակալություն, կխնդրեի, որ մի քիչ վերինացյալի մարդիկ մի քիչ ուշադրություն դարձնեին հաշմանդամներին, մանավանդ կույրերին, որովհետև որտեղ լսում ես, կույրի անուն չկա, գոյություն չունի, ոչ մի արծն, քանի որ կույրերի վիճակ են իրանք իրանցով աշխատելու համար, իրանց մենակ մի փոքր աջակցություն ա պետք, որպեսզի աշխատեն, այդ աջակցությունն էլ ինձ թվում ա լսողները, մեր ղեկավարությունը պետք է որ աջակցեն գոնե, քանի որ մենք միակ, մեզ համար միակ բանը, գույրերը ոչ մի օգնություն, ոչ մի եսիմինչ, իրանց պետք չի, որ մի փոքր ինչ-որ բան տան, գույրին պետք է աշխատանք, աշխատանք ու աշխատանք, ուրիշ ոչ մի բան։ Ժամանակին ինչ-որ մի հայտնի մարդ ասել էր, մտի տվյալ երկիրը, եթե ուզում ես իմանաս սոցիալապես ինչպես է ապրում այդ երկիրը, գնա հաշմանդամի տուն, եթե լավ է, լավ է, վատ է, վատ է, ինձ թվում է դա շատ ճիշտ խոսք է։ Դուք նշեցիք հպարտության մասին, որ երբ որ աշխատանք ես ունենում և փող ես կարողանում տուն տանել, հպարտ ես զգում, ես մաղթում եմ, որպեսզի դուք այդ հպարտությունը կարողանաք ունենալ և հուսանք մոտ ապագայում բոլոր բաց թողնված խնդիրները այս բնակավարման բավարարման շտկում կունենան և դուք իսկապես այդ հպարտությունը կապրեք։ Շնորհակալություն ձեզ, նույնպես շնորհակալություն։ Շնորհակալություն ենք հայտնում, թող ձեր ընկերությունը նորանոր հաջողություններ գրանցի։ Շնորհակալություն, մենք էլ ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այժմ մեր եթերում գեղեցիկ երաժշտություն։ Վերադարձանք տաղավար մեր ֆորտունասեր հեռուստադիտողներ և շարունակում ենք կույրերի հետ կապված այսօրվա թեման, հիշեցնենք, որ նոյեմբերի 13-ը կույրերի միջազգային օրն էր և այժմ պետք է ձեզ ներկայացնենք աշխարհում հայտնի այնպիսի կույր մարդկանց, որոնք
հասել են հաջողությունների եւ ոչինչի արժեվ կանգ չեն առել։ Սա իր հետ բերում է այն միտումը, որ կյանքում մենք պետք է միշտ ձգտող լինենք եւ կանգ չառնենք ոչ մի բանի արժեվ։ Դա կապ չունի մենք կույրենք թե ինչ որ այլ խնդիրներ ունենք։ Հիշենք եւ ուրախանանք, որ մենք կանգ, մենք ստեղծված ենք հատուկ ինչ որ բանի համար եւ գնանք դեպի այդ քայլերը։ Եվ այսպես առաջինը թերևս ներկայացնի Էդգարը։ Խնդրեմ, կսկսենք Հոմերոսից, հին աշխարհի երևի թե ամենահայտնի կույրերից մեկը Հոմերոսն է, ում վերագրում են Ոդիսական եւ Իլիական։ Իհարկե նրա կյանքի մասին շատ պատմություններ, շատ ինֆորմացիա չկա, բայց բոլորը փաստում են, որ նա կույր է եղել եւ հատկապես Ոդիսականի մեջի կերպարներից մեկը Դեմոդոկը կույր պատմիչ էր եւ ասում են, որ դա հենց Հոմերոսի ինքնակենսագրականն էր։ Այո։ Լեգենդար պայծառատես Վանգան կուրացել է 13 տարեկանում, այն նա անկել է փոթորկի մեջ եւ 1-2 կիլոմետր փոթորիկը նրան քշել տարել է, այնուհետեւ նրան գտել են հողի մեջ թաղված։ Եվ Վանգային պետք էր վիրահատություն, սակայն այդ վիրահատությունը չկատարեցին եւ այդպես 13 տարեկանից այդ հայտնի պայծառատեսը կույր է, սակայն ինչպիսի պայծառախոսություններ է կատարել մեր աշխարհի նկատմամբ։ Ռուս մեծ մաթեմատիկոս Նիկոլայ Լավաչևսին կուրացել է մեծ տարիքում եւ նրա գլխավոր կարելի ասել գլուխ գործոցը իր աշխատությունների պանգեոմետրիան է։ Մեծ մաթեմատիկոսը իր աշակերտներին է թելադրել այն եւ նրան կարողացել են անցկացնել թղթին, փոխանցել թղթին։ Իր կյանքի մայրամուտին կուրացել է, սիրելի հեռուստադիտողներ, արգենտինացի հայտնի բանաստեղծ եւ հրապարակախոս Խորխե Լուիս Բորխեսը եւ անգամ այդ կուրությանը նա կյանքի վերջին տարիներին շարունակել է գրել եւ հատկապես գրել է իր կյանքի լավագույն գործերը։ Իտալացի տենոր Անդրեա Բոչելին մանկության տարիներին արդեն ունեցել է տեսողության խնդիր, նա իծնե կույս չի եղել, սկսել է առաջանալ եւ հետո զարգանալ եւ վերջականապես 12 տարեկանում նա կուրացել է, բայց դա նրան չի խանգարել նա կարիերայի համար, բացի այն, որ դարձել է համաշխարհային երկիչ, նաեւ նա կարողացել է ընդունել Պիզայի իրավաբանական մի համալսարան եւ ստացել է իրավաբանի կոչումը։ Ահա։ Կույր է եղել նաեւ ավելի քան 70 ձայնասկավառակների հեղինակ Ռեյ Չարլզը, նա արժանացել է 17 գրեմի, հանդես է եկել ջազի, ռոքնռոլի, բլյուզի բեմերում։ Նրա ձայնագրությունները, սիրելի հեռուստադիտողներ, ընդգրկված են ԱՄՆ կոնգրեսի գրադարանում, իսկ Rolling Stone ամսագիրը նրան ընդգրկել է 100 անմահների ցանկում։ Եթե ցանկանում եք ավելի շատ ճանոթանալ Ռեյ Չարլզի և կյանքին և նրա կուրության հետ կապված պատմությանը, խորհուրդ ենք տալիս դիտել Ռեյ ֆիլմը։ Սի Ուանդերը կուրացել է բժշկական սխալի հետևանքով, նաև որ շատ փոքր է եղել, դրված է եղել բժշկական ինկուբատորի մեջ եւ այդ ժամանակ թթվածին է չափաբաժնից շատ ավելի են տվել եւ դրա պատճառով նա կուրացել է, բայց դա նրան չի խանգարել դառնալ 20-րդ դարի ամենահայտնի երաժիշտներից մեկը եւ անգլալեզու երկրներում նրան կարծես Սթի Ուանդեր արտահայտությունը դարձել է հասարակ գոյական եւ բոլոր կուրերին դիմում են հենց այդպես Սթի Ուանդեր։ Եվ այսպես, սիրելիներս, դառնալով Մեծ Բրիտանիայի ներքին գործերի նախարար, Դեյվիդ Բլանկետը հեղաշրջեց պատմությունը միջ այդ պատմության ընթացքում ոչ մի կույր պետության ղեկավար չէր եղել։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, ձեզ ներկայացրեցինք աշխարհի ամենահայտնի կույրերի ցանկը եւ կրկին ասում ենք, որ պետք չէ ոչ մի խնդրի առջև կանգ առնել եւ պետք է միշտ առաջ շարժվել։ Իսկ այժմ, սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերում 6 կադրն է, դիտում ենք այնուհետև վերադառնում մեր տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, եկավ այն պահը, երբ մեր սիրելի տատիկը գալիս է օգնության եւ ասում՝ «Բալա ջան, պետք է դեղերից, քիմիական բաներից օգտվել, ես քեզ հրաշալի միջոցներ կասեմ, որը շատ օգտակար է քեզ համար, օրգանիզմ մաքրող եւ բազմաթիվ լավ ֆունկցիաներ պարունակող»։ Եվ այս անգամ մեր տատիկը մեզ առաջարկում է Սերկևիլ, եւ Սերկևիլի հրաշալի օգտակար հատկությունների մասին կիմանանք։ Առաջինը նրանցից աղիները մաքրող հատկությունն է։ Սերկևիլը գեղեվազատում ենք, նաեւ ազատում ենք սերմերից, աղում ենք, խյուս սխառում ենք մեղրի հետ, 2:1-ի հարաբերակցությամբ, տաքացնում ենք թույլ կրակի վրա, ուտում ենք մեկական ճաշիկ դալ օրը 3 անգամ։ Այո, մեր տատիկը նաև լիարդի հետ կապված հիվանդությունների դեմ է ուղարկելու մեզ համար բաղադրատոմս, եւ այսպես եփում ենք մեկ միջին սերկևիլի պտղամիսը, տրորում ենք խյուսը, ուտում ենք օրվա ընթացքում, երբ որ զգում ենք դրա կարիքը, կամ կարելի է բաժանել 3 մասի օրվա ընթացքում ուտել 3 անգամ, եւ մեր տատիկը հավաստիացնում է, որ սա հաստատ օգնում է լիարդի հիվանդությունների։
Տատիկը նաև ասում է, որ օրգանիզմը շատ կարիք ունի նույնպես մաքրվելու եւ նա վիտամինային խառնուրդ է խորուրդ տալիս օգտագործել։ Մեկ սերկևիլի հետ բլենդեր ենք լսում, նաև կես տանց, կես դեղց եւ ավելացնում 50 մլգ եռացրաջուր։ Եվ ինձ թվում է շատ համեղ կստացվի։ Անշուշտ։ Անշուշտ։ Ախորժակը լավացնող բաղադրատոմս նույնպես ուղարկել է մեր տատիկը եւ այսպես. Խառնում եք 1 միջին սերկևիլի քերուկը, 2-ական թեյի գդալ մեղր եւ խնձորի քացախ ենք ավելացնում, ուտում ենք 1-ական ճաշի գդալ օրը 3 անգամ ուտելուց 1 ժամ առաջ, եւս 1 անգամ կրկնում եմ ուտելուց 1 ժամ առաջ, ոչ հետո։ Տատիկի վերջին խորհուրդը, որը կապված է սերկևիլի հետ, վերաբերում է մարսողության լավացմանը եւ 100 գրամ պտղամսին առանց սերմերի իհարկե ավելացնում ենք 800 մլգ զտվաջուր, դնում կրակի վրա, 5 րոպե եռացնում ենք, 1 ժամ թրմում, խմում ենք 200-ական մլգ օրը 3-ից 4 անգամ։ Եվ մենք իհարկե գիտենք, որ ոչ մի անգամ մեր տատիկը մեզ չի ստում եւ միշտ այնպիսի բաղադրատոմսեր է մեզ առաջարկում, որ եւ համեղ են եւ օգտակար են։ Եվ այսպես, սիրելի հեռուստատիտողներ, մեր տատիկն այսօր այսքանն էր մեզ ուղարկել, այժմ բացենյակի եթերում Ինտերֆուտբոլ բոնուսն է։ Իհարկե նաև ֆուտբոլային մեգաստղերը հաճախ հնչեցնում են, որ բացենյակը սիրում են, մենք հուսանք նրանք էլ չեն ստում, տատիկ, իբրև եւ շատ անկեղծ են ասում, որ սիրում են բացենյակը։ Բոլորն են սիրում բացենյակը։ Հերուսայտողներ, մեր վերջին բաժինը ցավոք սրտի շատ արագ կարծես մոտեցավ, բայց ուզում ենք մի հետ արքիր ինֆորմացիա այլ տալ աշխիրի մասին, թե ինչպեսի աշխիր ունեցող մարդիկ ինչպեսի բնավորություն ունեն եւ առաջին նրանցից սև աչքեր ունեցողներն են, սև աչքեր ունեցող մարդիկ նախաձեռնող են, հասնում են այն ամենին, ինչ նրանք ցանկանում են կյանքում եւ շատ համառ են իրենց նպատակների հասնելու հարցում։ Հավակնոտ եւ փառասեն միշտ ձգտում են աչքի ընկնել, նրանք նաեւ մեծ հաջողություն են հասնում հակառակ սերի մոտ, ասում են այդ մարդկանց շրջանում նրանց սոցիալը կարող է շատ ապահով զգալ եւ նրանք շատ հոգատար են իրենց սոցիալի նկատմամբ։ Երկրորդ գույնը կանաչն է, կանաչ աչքեր ունեցող մարդիկ զգայուն կարեկից եւ մեծահոգի մարդիկ են, նրանք շատ հեշտությամբ կարող են լսել դիմացինի խնդիրները եւ խորհուրդներ։ Հոգեբանները նշում են, որ կանաչը դա այն գույնն է, որը որ ամենահաջողակներն են կանաչ գույնի աչքեր ունեցողները, եւ կանաչ աչքերով մարդիկ կարող են լինել իսկական սիրո մեջ ասպետներ, սակայն նրանք ոչ մի դեպքում չեն ներում դավաճանություն, այնպես որ ուշադիր եղեք, հանկարծ չդավաճանեք։ Շատ դարքիր է, իսկապես ես գուցե մի ուշ դեպքում մի քիչ կասկածեի, բայց այնքան ճշմարտացի բաներ են գրված, որ չեմ կարող հակաճառել։ Երկնագույնը, որովհետև ես ինքս ինձ գիտեմ, ինչ որ չափով։ Երկնագույն բաց կապույտ աչքեր անուղելի ռոմանտիկ են, եւ երկնագույն աչքեր ունեցողները պարզ, բայց ոչ պարզունակ բնավորությամբ, նրանք ունեն իրենց ուրույն զգացմունքայնությունն ու հրապուրանքը, կարող են ինքնամոռաց սիրահարվել եւ տրվել սիրեցյալին եւ հոգով եւ մարմնով, նրանք շատ շուտ են բորբոքում եւ կորցնում են իրավիճակը սառը դատելու կարող ունն։ Նրանք հիշաչար եւ հակասական մարդիկ են, այս դեպքում մի քիչ դարձես թե այդքան համաձայն չեմ, միշտ պայքարում են ճշմարտության համար, անգամ երբ սխալ են լինում, անբեկանելի են որոշումներ ընդունելուց, երբեմն անգամ անընդունակ են հասկանալ դիմացինին։ Եթնագույն աշխարհում մարդկանց խորթ է տրվում սովորել երբեմն փոզիջումների գնալ դիմացինի հետ, սովորի փոզիջումների գնալ որոշակի դիմացինի հետ։ Դարչնագույն աչքերն են հաջորդը, սիրելի հեռուստատիտողներ, Հայաստանում ամենատարածված աչքերի գույնը դարչնագույնն է, սակայն դարչնագույնը ունի բազմաթիվ երանգներ եւ ոչ մի կերպ չի կարելի մարդկանց կենտրոնացնել, այո, կենտրոնացնել միայն այդ գույնի վրա։ Եվ այսպես, դարչնագույն աչքերը սովորաբար պատկանում են գրավիչ եւ զգացմունքային մարդկանց, դարչնագույն աչքեր ունեցող մարդիկ կարող են շատ արագ սիրահարվել, սակայն այդ սիրահարվածությունը արագ ինչպես եկավ, այնպես էլ գնում է, այո, ինչպես գալիս է, այնպես էլ գնում է։ Դարչնագույն աչքերով մարդիկ շատ կմահաճ են եւ որն էլ կարելի է ասել միակ բացասական կողմն է, մարդամոտ են եւ շփման հարցում ոչ մի խնդիրների առջև չեն կանգնում։ Սա իհարկե քո դեպքում Արփինե ջան, բայց իհարկե կան մարդիկ, ում աչքերի երանգը մի քիչ ավելի էլի դարչնագույն է, բայց փոքրինչ ավելի բաց երանգ է գրում, բայց դարչնագույն աչքերով մարդիկ ամաչկոտ են, սիրում են միայնությունը, նրանք իրականում պրագմատիկ մարդիկ են, որոնք ամեն սկսած գործ հասցնում են իրենց տրամաբանական ավարտին։ Այս մարդիկ ընդհանրապես չեն հանդուրժում շրջապատի կողմից գործադրվող ճնշումը, նրանք ինքնուրույն որոշումներ են կայացնում եւ կատարում բոլոր
առաջադրանքներ, ահա այսպիսի կանխատեսումներ յուրաքանչյուր գույնի աշխի համար։ Հուսանք ձեր դեպքում նույնպես ճիշտ էր, քանի որ մեր դեպքում ճիշտ էր բավականին։ Ահա, եւ այսպես իրոք հեռուստադիտողներ կրկին հիշեցնում ենք, որ մենք ձեզ շատ ենք սիրում, միշտ եղեք ուրախ, երջանիկ եւ թող պոզիտիվը չբացակայի ձեր կյանքից երբեք։ Այո, եւ ամենակարևորը կյանքում չկորցնենք գույները տարբերելու, գույները երանգներ յուրաքանչյուր խոսքի մեջ, յուրաքանչյուր մարդու մեջ եւ կարողանանք այսպես ճակատային վերաբերմունք ցույց տալ, այլ միշտ կարողանանք երանգները կյանքում յուրաքանչյուր իրավիճակում տարբերել եւ համապատասխան վերաբերմունք ցուցաբերել։ Դուք եղեք երջանիկ եւ մնացեք ֆորտունայի հետ։